Հայաստանի Հանրապետության և Ադրբեջանի Հանրապետության սահմանային գեոդեզիական չափումների հիման վրա կոորդինատորների ճշգրտման աշխատանքների շրջանակներում ապրիլի 25-ի դրությամբ տեղադրվել է 20 սահմանային սյուն, կառավարությունից հայտնել են, որ աշխատանքները շարունակվում են։ Ինչպես ավելի վաղ հաղորդվել է Հայաստանի և Ադրբեջանի միջև պետական սահմանի սահմանազատման և սահմանային անվտանգության հարցերով հանձնաժողովի և Ադրբեջանի ու Հայաստանի միջև պետական սահմանի սահմանազատման պետական հանձնաժողովի 8-րդ հանդիպման արդյունքներով ձեռքբերված պայմանավորվել ծությունների համաձայն Հայաստանի և Ադրբեջանի սահմանին երկու երկրների փորձագիտական խմբերը սկսել են կոորդինատորների ճշգրտման գործընթացը հիմնվելով տեղանքում գեոդեզիական չափումների վրա։ Ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը լրագրողների հետ զրույցում դրական է գնահատել Ադրբեջանի հետ սահմանազատման գործընթացը, չկիսելով այն պնդումները, թե սա Հայաստանի կողմից միակողմանի զիջում է։ Միակողմանի զիջում է հավանական հարցակվող կողմի մեր հայկական սահմանը ճանաչելը, դա զիջում է, հա, հենց այդ հատվածների հանձնում կներեկություն, ինչի տարածքների հանձնում, ուզում եմ հարցնեմ, հայկական որովիցե տարածք, որովիցե թումբ հանձնվել է, այս որ անընդհատ ոնց որ մարդկանց գժի տեր դնեն, անընդհատ ասում ենք, որ մենք ենք 29,840 կիլոմետրը քաշել, դրել ներքննարկման մեջ, մենք ենք այդ սադղակը գծել, բազմաթիվ անգամ ասել ենք, որ չկա Հայաստանի Հանրապետությունից որևիցե մետր, որը քննարկման նույնիսկ ենթակա, անընդհատ չէ, հասկանալի չի, հենց խնդիրն է, որ հասկանալի չի, որովհետև թող ավարտեմ, որովհետև ով պատահի, ով ինտերնետ մուտք ունի, որոշում է, որ գասի հանձնում են, որ գնաս մի հատ վզից բռնես, ասես հլը մի հատ արի հասկանանք, էդ ինչն են հանձնում, հլը մատով ցույց տուր, սկսում է հեքիաթներ պատմել։ Նա կրկին հավաստիացրել է, որ Հայաստանի սուվերեն տարածքից որևէ մետր չի հանձնվում, նմանատիպ պնդումները համարելով մանիպուլյացիա։ Որտեղ որ մենք ենք առաջ, մենք ենք հետ քաշվում, որտեղ որ Ադրբեջանն է առաջ, ինքն է հետ քաշվելու։ Վերջինս կարծում է, որ Տավուշնայ ժամավելի պաշտպանված տարածք է։ Այսինքն, երբ որ դու այդ գծի վրա հավանական հարցակվողի կողմից հարցեր եւ սակարկումներ չես ունենում, ֆիքսում ես, ասում ես, այս գիծը ստեղ դու ես, ստեղ ես եմ եւ անցնում ես առաջ, դա էլ ավելի պաշտպանված է դառնում։ Որն է պաշտպանված։ Այսինքն մենք կարանք մշտապես տենց պատ կառուցենք, դիրքեր դնենք եւ այլ եւ այլը, հետո իրանք գնան, չգիտեմ, բայրակթարներով, տանկերով հարցակվեն, մեզ սպանեն, ասենք դե պաշտպանված էր, բայց էլի մեկը հարցակվեցի։ Սիմոնյանը հիշեցրել է, որ սահմանազատման այլ ընտրանքը պատերազմն է։ Ինչ որ մեկը մտածում է, որ մենք կարող ենք պատերազմել Թուրքիայի, Ադրբեջանի եւ Պակիստանի եւ Սիրիայի վարձկալների դեմ ամենալավ դիրքերով, դա բանի հարց է, քանակի հարց է։ Այսինքն, ինչքան զոհ կտանք ստեղ, ինչքան զոհ կտանք այնտեղ, բայց մենք պետքա ընդհանրապես պատերազմ մտածելակերպը հանենք օրակարգից, թե ադրբեջանական, թե հայկական օրակարգից, այդ է երաշխիքը։ Անդրադառնալով գործընթացի վերաբերյալ տեղի ունեցող բողոքի ակցիաներին նա նկատել է։ Եվ հիմա էլ սպեկուլյացիաներ են անում, եւ ոչ միայն իրանց դրդմամբ, այլ երրորդ երկրի կողմից դրդմամբ զբաղված են Հայաստանի եւ Ադրբեջանի մեջ կոնֆլիկտ հրարելու գործով, որպիսի հարցը լուծող հայտնվի եւ գան խաղապահները։ Պետք չի մեզ խաղապահ, մեզ պետքա, որ մենք մեր սահմանը վերահսկենք։ Մեկնաբանելով Ալիևի հայտարարությունները, ազգային ժողովի խոսնակը ասել է. Հիմա Ալիևը իր ներքին լսարանի համար, Ռուսաստանի, Թուրքիայի հետ սակարկելու համար, ձեր եւ տարբեր լրատվամիջոցներին նարատիվներ թելադրելու համար ինչ կասի, ինձ շատ քիչ է հետաքրքրում, ինձ հետաքրքրում է իրողությունները։ Իրողությունը այն է, որ Հայաստանը եւ Ադրբեջանը ունեն իր ասելով 10-ից 12 կիլոմետր չվիճարկվող սահման։ Դա ինչ է նշանակում։ Դա նշանակում է, որ Ադրբեջանը ընդունում է, որ այդ սյունից այն կողմ Հայաստանի Հանրապետությունն է։ Վերջինս նաեւ դրական է գնահատել Ալիևի Ադրբեջանից Հայաստան գազ ներկրելու առաջարկը։ Կարծում եմ, մենք պետք է քննարկենք այդ հարցը եւ ես չի որ հիմա մեր օգտագործած գազը ադրբեջանական, մի մասը ադրբեջանական գազ չի, որտեղ վստահ եմ, որ այն պայմանագրով, որ Ռուսաստանից գալիս է, մտնում է իրանց մոտ եւ գնում է Եվրոպա եւ այլ եւ այլ, այն գազն է գալիս մեծ հաշվով մտնում մեր մոտ եւ շատ լավ տարբերակ է ոչ միայն Ադրբեջանից, այլ եւ Պարսկաստանից գազամուղ անցկացնել եւ գազ գնել։ Շատ դրական։
Ապրիլի 24-ին Աննա Հակոբյանի եւ նրա դստեր ծիծեռ նկարբերտի ուշահամալիրի անմար կրակին մոտենալու ժամանակ մի խումբ անձանց կողմից ատելության, անհանդուրժողականության կամ թշնաման քրահարելուն ուղված հրապարակային խոսք հնչեցնելու եւ հաղորդակցային տեղեկատվական մի քանի միջոցներով տարածելու գործողությունների դեպքի արդիվ քրեական վարույթ է նախաձեռնվել։ Այս մասին հայկական ժամանակին հայտնել են քնչական կոմիտեից, ավելելով, որ տեղի ունեցած դեպքի մասով ոստիկանության բաժին է տարվել 7 անձ, որոնք ներկայացվել են վարույթն իրականացնող մարմնի և նրանց ձերբակալելու որոշում է կայացվել։ Հիշեցնենք, Աննա Հակոբյանը և նրա դուստրը Արփին ապրիլի 24-ին այցելել էին ծիծեռնակաբերդի ուշահամալիր, որտեղ ազգային ժողովրդական բևեռի անդամները սանձարձակ վարք էին դրսևորել։ Վերջիններս հաշվի չառնելով օրվա խորհուրդը և վարչապետի դստեր տարիքը, ուշահամալիրի տարածքում վիրավորող արտահայտություններ էին հնչեցրել Փաշինյանի և նրա կնոջ հասցեին։ Հանրապետության որոշ հատվածներում տեղի են ունեցել փոքրաթիվ խմբերի անհնազանդության ակցիաներ, մասնակիցները փորձել են ճանապարհներ փակել, որը ոստիկանները կարճ ժամանակ անցկացել են։ Ակցիաների ժամանակ որոշ անձինք բերման էին ենթարկվել, այդ թվում դաշնակցական Գերասիմ Վարդանյանը, Էդգար Ղազարյանը, Նաիրա Զորաբյանը, Լարիսա Ալևերդյանը, պատգամավոր Գառնիկ Դանելյանի ինքնազգացողությունն էլ վատացել է, նրան տեղափոխել են բժշկական կենտրոն։ Ապրիլի 24-ի երեկոյան էլ ոստիկանության ծառայողի օրինական պահանջը չկատարելու համար Երևանի կենտրոնից ազգային ժողովրդավարական բևեռի 96 անդամ է բերմայի ենթարկվել։ Այս մասին հեկական ժամանակին հայտնել են ներքին գործերի նախարարությունից։ Ավելի վաղ Սակվի պողոտայում որոշ քաղաքացիների կողմից ճանապարհը փակելու ժամանակ ակցիայի մասնակիցներից մեկին, չենթարկվելով ոստիկանի օրինական պահանջին, վերջինիս հասցեին հնչեցրել սեռական բնույթի հայհոյանք, ոտքերով ու ձեռքերով հարվածներ հասցրել նրա տարբեր հատվածներին, ապա հեռացել։ Ոստիկանությանը տրվել է հանձնարարություն նշված անձի ինքնությունը պարզելու ու նրան վարույթն իրականացվող մարմին ներկայացնելու նելու վերաբերյալ։ Այս տարվանից Տավուշի մարզի 2026 թվականից էլ Երևանի և բոլոր մարզերի շրջանավարտները դպրոցի ավարտական քննությունների միավորները կօգտագործեն բուհ ընդունվելու համար։ Հարցը քննարկվել է կառավարության նիստում։ Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը նկատել է, որ քննությունների և գնահատման համակարգի օբյեկտիվության հետ կապված մեծ խնդիր կա Հայաստանում։ Ես չեմ կարծում, թե մենք ձերբազատվել ենք այն ընկալումից, որ երեխային բարձր գնահատական նշանակելը, անկախ նրանից այդ երեխան այդ գնահատականի հետ ինչ հարաբերություն, երեխայի գիտելիքը կամ հմտությունը գնահատականի հետ ինչ հարաբերություն ունի, մեր իրականության մեջ, կամ չգիտեմ տենց հատ, այդ են չի, համարվում է լավություն, որ շատ լավ բարեկամական մեծ բան արվեց, երբ որ երեխային աշակերտին ավելի բարձր գնահատական նշանակվեց և այս կետից այդ շղթան սկսում է աշխատել։ Կրիպտոարժույթների հետ կապված հարցի քննարկման ժամանակ էլ Փաշինյանն ասել է, երբ ասվում է կրիպտոարժույթ, կողքը պատկերացնում ենք կամ թմրանյութ, կամ կաշարկ, կամ փողերի լվացում։ Անդադար խոսել ենք, որ դրա մասին դրանով հանցագործություն են անում, դրանով թմրանյութ են վաճառում, դրանով էս են անում, դրանով էն են անում, բայց այդ նույնակը ներեք անում են նաև մեզ հայտնի ավանդական փողով, որովհետև հենց խոսում ենք կրիպտոարժույթների մասին, մի նախադասություն Հայաստանի բոլոր պետական ինստիտուտները խուճապային նամակներ են գրում, որ այս ամեն ինչ կքանդվի այդ թեմայի մասին, պետք չի խոսալ, բայց իմ կարծիքով ես գոնե ինձ համար այդ գծերը անցել են։ Վարչապետը նաև ընդգծել է, պետք է պարզել երկրի տնտեսական համակարգում կրիպտոարժույթն ինչ է, մարդն իրավունք ունի ունենալ, թե ոչ, և ինչ որ մեկը հաշվել է արդյոք պետական բյուջե ինչքան եկամուտ է թեր հավաքագրվում կրիպտոարժույթների դաշտը չկարգավորելու պատճառով։ Այստեղ ես մեծ պրոբլեմ եմ տենում և ես ակնկալում եմ, որ կառավարությունն ու կենտրոնական բանկը այս ուղղությամբ արվող աշխատանքները արագացնեն։ Ու այդ մտավախությունների դաշտից մտավախություններն ամեն տեղ են, եկեք տնից դուրս չգանք, որովհետև հիմա ես ձեզ կարամ այնքան սցենարներ ներկայացնեմ, թե ինչ կարա տեղի ունենա, բայց փորձը ցույց է տալիս, որ այդ բաները տեղի են ունենում այն ժամանակ, երբ որ մենք բան չենք անում, բան չանելուց ավելի մեծ ռիսկ, որը կարա երկրի վրա պայթի և երկրի տակից պայթի, ավելի մեծ ռիսկ գոյություն չունի։ Առողջապահության նախարար Անահիտ Ավանեսյանը, անդրադառնալով Տավուշում տեղի ունեցող գործընթացին, լրագրողների հետ զրույցում ասել է, որ իրականացվող քաղաքականությունը համահունչ է իր անձնական կարծիքին և որ պատրաստ է նաև ինքը կրել պատասխանատվությունը։ Տավուշում երկրապակամովորական միության մեքենան վնասելու խուլիգանության գործով ձերբակալված մարտական եղբայրության հիմնադիր Արման Պետրոսյանը կալանավորվել է։ Ավելի վաղ հայտնել էինք, որ ցուցարարի անվան տակ Երևանից Տավուշ ասած խումբը հարձակվել էր ԵԿՄ-ի մեքենայի վրա ու ջարդուփշուր արել այն։
Ռուսաստանի դաշնային խորհուրդը պաշտոնական նամակ է հղել Հայաստանի ազգային ժողովին կապված Ալեն Սիմոնյանի հայտարարությունների հետ, ավելի վաղ նման նամակ հղելու մտադրության մասին հայտնել էր դաշնային խորհրդի նախագահ Վալենտինա Մատվիենկոն, ասելով, թե ուզում է իր գործընկերոջը հարց տալ, ում անունից է նա հնչեցրել նման հայտարարություններ, արդյոք Հայաստանի խորհրդարանը կիսում է հնչած գնահատականները։ Նկատենք, ռուսական կողմը վիրավորված է, որ Եվրամիության երկրների խորհրդարանների նախագահների համաժողովում Սիմոնյանը հայտարարել է Հայաստանը վճռականորեն պաշտպանում է Ուկրաինայի, ինչպես նաև Մոլդովայի, Վրաստանի, Կիպրոսի և բոլոր երկրների տարածքային ամբողջականությունը։ Ռուսաստանը սպառնալիքների և ապատարակատվության արշավ է կազմակերպում։ Մտահոգիչ է, որ Ռուսաստանի կառավարության բազմաթիվ պաշտոնյաներ համարձակվում են թելադրել Հայաստանի շահերը և խոսել հայ ժողովրդի անունից, ասել էր Սիմոնյանը։ Մարիա Զախարովան հայտարարել է, որ Ռուսաստանը աջակցում է Ադրբեջանի և Հայաստանի բոլոր ջանքերին, որոնք ուղղված են պետական սահմանների սահմանազատմանը, այս կերպ մեկնաբանելով Հայաստանի և Ադրբեջանի միջև առաջին սահմանային սյան տեղադրումը։ Հնդկաստանի արտաքին գործերի նախարարության խոսնակը, արձագանքելով Հնդկաստանի կողմից Հայաստանին զենք մատակարարելու վերաբերյալ Ադրբեջանի քննադատությանը, ասել է, որ Հնդկաստանը շատ լավ հարաբերություններ ունի և Ադրբեջանի և Հայաստանի հետ, բայց իրենք իրականացնում են պաշտպանական արտահանման Հնդկաստանի քաղաքականությունը։ Ավելի վաղ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը հայտարարել էր, որ իրենք չեն կարող ձեռքերը ծալած նստել, քանի դեռ Ֆրանսիան, Հնդկաստանը և Հունաստանը զինում են Հայաստանին։ Ըստ Ալիևի, թվարկված երկրները դա անում են բացահայտ և ցուցադրաբար և նույնիսկ փորձում են դրանով ինչ-որ բան ապացուցել Բաքվին։ Եվ եղանակի մասին, հանրապետության տարածքում առաջիկա օրերին սպասվում է առանց տեղումների եղանակ, օդի ջերմաստիճանը աստիճանաբար կբարձրանա 6 աստիճանով։